Ես Այշե ջանում ասի Դաշոսից, մարտի Դաշոսից ի վեր Հայաստան են վերադարձել 22,000 մեր հայրենակիցներ, դրանից առաջ թիվը ինչպես եղել է թիվ եւ ավելի մեծ է եղել թիվը, բայց երբ որ սկսեցին դադարել չվերթները, կանոնավոր չվերթները, բնականաբար սկսեցին ստացվել խնդիրներ եւ խնդիրները համապարփակ են եւ մեր համար շատ էական է իրավիճակները ճիշտ գնահատել եւ լուծումները գտնել ըստ հնարավորությունների, որոնք առկա են, եւ դա ոչ միայն Հայաստանի հնարավորությունն է, այլ իրավիճակը ինչպիսին է, ռեալ ինչպիսին են հնարավորությունները ճիշտ կազմակերպելու, որտեղ դա մի ամբողջ գործընթաց է, որը բազմաթիվ դերակատարներ ունի։ Սա վերաբերում է թե տեղափոխող միջոցը ինչպես է, տեղափոխողով է, ծախսը ինչպես է, Հայաստանում ինչպես է, ինչպես ենք մենք ընդունում մեր հայրենակիցներին, ինչպես ենք ապահովում իրենց անվտանգությունը եւ մեր բնակչության անվտանգությունը, կարանտինի հարցերը ինչպես են լուծվում, դա ամենառեսուրս է, բժշկական ռեսուրսը ինչպես, որքան է կարանտինի տեղերի ռեսուրսը ինչքան է, այս ամենի մեջ է գնահատականը տրվում։ Իհարկե, երբ որ հարցը վերաբերում է երեխաներին, ուսանողներին եւ այլն, առավել զգայնություն է։ Հիմա ես լրացուցիչ ձեզ որոշ միջակայգրություն առիթից օգտվելով կուզեմ փոխանցել, եւ պարոն Սինանյանը նույնպես անդրադարձավ, որ տարբեր վայրերից մենք կազմակերպելով այդ ամենը ապահովում ենք վերադարձը։ Հիմա նայեք, ամսի 15-ին մարտի Հռոմից վերադարձել է 67 հոգի, ամսի 26-ին մարտի Անգոլայից 24 հոգի, ամսի 28-ին մարտի Լեհաստանից 4 հոգի, ամսի 31-ին մարտի Հնդկաստանից 68 հոգի, ամսի 6-ին ապրիլի Մոսկվայից 234 հոգի, ամսի 7-ին ապրիլի Մոսկվայից 226 հոգի, ամսի 10-ին ապրիլի Թելավիվից 10 հոգի, ամսի 10-ին ապրիլի Վաշինգտոնից 35 հոգի, ամսի 11-ին ապրիլի Թուրքիայից 73 հոգի, ամսի 12-ին ապրիլի Մոսկվայից 230 հոգի, ամսի 13-ին ապրիլի Սուդանից 8 հոգի, ամսի 19-ին ապրիլի Կրասնոդարից 100 հոգի, ամսի 20-ին ապրիլի Դոնի Ռոստովից 100 հոգի, ամսի 21-ին ապրիլի այսօր ԱՄՆ-ից ասում է 18 հոգի, Արևական Միացյալ Եմիրություններից 18 հոգի, մոտակա այս օրերի ընթացքում ևս 3 չվերթ է կազմակերպում, որի արդյունքում մենք նույնպես կունենանք մոտարապես 700 հոգի ևս այս մոտակա օրերի ընթացքում կվերադառնան Հայաստան։ Այս ամենը կազմակերպում է բոլոր հնարավոր ձևաչափերով։ Մեկ դեպքում Հայաստանը իր վրա է վերցնել ուղարկելի օդանավ, մյուս դեպքում մենք օգտվել ենք համագործակցությունից մեր տարբեր գործընկերների Միացյալ Նահանգներում, Վրաստանի հետ ենք համագործակցել, ենք երբ որ տեղափոխել ենք մեր հայրենակիցներին Չինաստանից, մենք օգտվել ենք համագործակցությունից Ղազախստանի, Ռուսաստանի հետ, մենք համագործակցում ենք Իրանի հետ եւ այլն եւ այլն, ըստ իրավիճակի գնահատական է տրվում եւ այլն։ Բացի դրանից, ինչպես կազմակերպվել են այդ չարտերային ուրեմն տարբերակները, որտեղ մեր հայրենակիցները նույնպես շատ կարևոր օժանդակություն են բերել եւ ապահովել են վերադարձը մեր հայրենակիցների, օրինակ այս շրջանում նման ճանապարհով վերադարձած 1886 մեր քաղաքացիները, քաղաքացիներից 1321-ը վերադարձել են Հայաստան իրենց համար անվճար։ Այո, այսինքն յուրաքանչյուր իրավիճակ գնահատվում է եւ լուծումները տրվում են իրավիճակային ընդհանուր այդ ստրատեգիական քաղաքականությունը բարելով, որ մենք հնարավորինս մաքսիմալ վերադարձում ենք բոլոր մեր քաղաքացիներին, բայց սա համադրվում է նաև կարողությունների հետ եւ կարողությունների, որքանով այդ ամենը հնարավոր է սահուն պատրաստել, կազմակերպել եւ ընդունել Հայաստանում, որտեղ ամենակարևոր հարցերից մեկը նաև կարողությունը ընդունել Հայաստանում։ Դա նշանակում է 14 օր կարանտին, դա նշանակում է բժիշկներ, տեղ, վայր և մնացած բոլորը։ Այս ամենը պետք է համադրել և ողջամիտ տանել այս քաղաքականությունը իրականացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Նախ։